CV Game Militade-ը ըսեմ, խոսքի ազատությանը մեր վ պատասխանի։ Մարտույթավունքների պաշտպանը, իրավապաշտպան կազմակերպությունները եւ լրագրողական կազմակերպությունները հայտարարում են, որ ընդունվում են արդեն շատ հաճախ խոսքի ազատությունը սահմանափակող օրենքներ եւ քարքավորումներ։ Երեկ էլ ընդունվեց ԶԼՄ-որենքում փոփոխություններ կատարող այդ ապմկարարույցնախագիծը չիք պատրաստվում հետ կանգնել որոշ քարքավորումներից եւ մտավախությունն է, որ դա կարող է ազդել Հայաստանի վարկանիշի եւ խոսքի ազատության ինդեքսի վրա։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, նախ աղմկահարույց ես չէի համարի, աղմկահարույց այն դա, դարձել է, որովհետև գրքին մենք գործ ունենք ареստական աղմուկի հետ, որը բարձրացնում են հիմնականում այն մարտիկ, որոնք անբարեխիղճ լրատվությամբ են զբաղվում, որովհետև ըստ էության մենք ողնամասն կոմունիկացնում եւ բացատրում ենք բոլոր այն կարկավորումների եւ փոփոխությունների դրամաբանությունը, ինչի համար որ մենք դա անում ենք։ Այսինքն, առանձին-առանձին կարող ենք ամեն ինչ քննարկել եւ դրանք առանձին առանձինել ես կարծում քննարկվել են։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի, օրինակ դիմումներին համանդրական դատարան, ապա այստեղ մենք ցույց ենք գործ ունենք իրավական գործընթացի հետ, որը որը որ պետք է սպասենք ավարտին, ըստ էության այստեղ մեկնաբանության խնդիր չկա։ Երեկվա նախագծի հետ կապված էլի ազգային ժողովում առամասն բաժաթրել ենք, եւ ես էլ իմ խոսքում նշել եմ եւ եւս մեկ անգամ նշում եմ, որ խոսքի ազատությունը, լրագրողական, լրագրողների իրավունքների պաշտպանությունը մեր երկրի ժողովրդավարության ամենակար նαιն եւ մենք նշել են նշել ենք որ այսօր ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետությունում պաշտպանության կարիք ունի, որովհետեւ մենք ցորս ունենք նաեւ ռևանշիստական ուժերի հետ, որոնք հարվածիտակ են տանում ժողովրդավարական ինստիտուտները մեր երկրում, եւ ուստի մեր նպատակն է պաշտպանելով ղերդրությունը, պաշտպանելով խոսքի ազատությունը, պաշտպանել ժողովրդավարությունը, ուստի բոլոր այն մեգադրանքները, որոնք հնչում են, թե մենք քայլեր ենք ձեռնարկում ճնշելու լրատվամիջոցներին, ճնշելու խոսքի ազատությունը անհիմն են, որի պատասխանը մենք ճունենք եւ չկա մի հարց որի մասին մենք մեր ժողովրդի հանրությանը չենք խոսում։ Իսկ ինչ վերաբերում է միջազգային ինդեքսներին եւ այլն, ապա բոլոր ցանկավորումներն ու փոփոխությունները մենք քննարկում ենք նաեւ մեր միջազգային գործընկերների հետ ստանում են գեզրակացություններ։ Մանրամասն բացատրում ենք մեր գործողությունների դրամաբանությունը եւ նպատակները, ուստի այս իմաստով ես չեմ կարծում որ որևէ խնդիր կլինի։ Իսկ երեքվա նախագծի մասով էլ ես կարծում եմ նմանատիպ ցանկավորում 2010 թվականին էլ ընդունվել, դիմում և самое դրական դատանը դրական, դրական, դրական եզրակացություն է տվել այդ փոփոխություններին, որոնք նույնական են երեկվան առաջին ընթերցման ընթնված օրենքի հետ։ Ոստի այստեղ ես, ես որևէ խնդիր, իրավական առումով, միջազգային իրավունքի առումով, խոսքի ազատության առումով ես չեմ տեսնում, և մենք շարունակելու ենք ժողովրդավարության պաշտպանության, լրագրողների պաշտպանության, խոսքի ազատության պաշտպանության մեր առաքելությունը, շնորհակալություն։